Հաղորդման աջակից մեր օջախ Get TV. Ջան, հանի տեսեք ի՞նչ տաժտունենք, բայց տաժտունենք։ Ինչպես որ հոստատել եք, քաշա եթերաշրջաններին, ընդառաջ արդայ փողալուն կգենենք։ Բայց YouTube-ն նախ հասարակության է ծերը դնորից արծում HAYSHOP TV ստացել եմ հերթական սմարթֆոնը, որը եկել է AliExpress։ Ստոպը լարդյուն։ Ինչ է եղել։ Տոլեր, օպեն, օպեն, ի՞նչ սմարթֆոն, ի՞նչ AliExpress-ը սպրես։ Մեր լենագած հոնույց են։ Դու ելես, չէ՞։ Էսպես ծո բլոգիա ետենենք միացե։ Դո միացե, որն է աչան, համայագից պետար, այնպես հայնավակ լեղիս իրեկտերիս ճակ տվավ։ Հոնո ջան, քանի միամից ծեր ետենենք միացե թուլ կուտաս մեր ալիքը ներգացնեմ։ Հա։ Ինչի՞ չէ Արտյոմ ջան, մեկի ամենասաստապելին արդեն անցավ։ Խզար է ախտերս։ HAYSHOP TV եթերում դուք տեսնեք շատ ու հետաքրքիր պատվերներ, որոնք որ մենք ստանանք Չինաստանից ու ԱՄՆ-ից, հետնել կնկարենք տեխնիկայի որակով обзорներ հայերեն լեզվով։ Ինչպես նաև տեսնեք օնլայն վաճառք ու հայտարարություն ու նաև շոկ նորություններ։ Շնորհակալություն, կհանդիպենք HAYSHOP TV եթերում։ Լյո ջան, մտեք ներքևի ցիկով ու բաժանորդագրվեք HAYSHOP TV ալիքին։ Արդյոմը բացի նոր կոկնեց լեզի կնումներ կատարել AliExpress-ից։ Նայեք կիներ հաստակոգեք, ու խորդներ, կուտաթե որ վաճարովներից արժե կնումներ են ենք, դու ոչ եմ էլ զարութեր մրսների նայն ու մերոս նայեք, էլի համեն լիկը պալեզնի պանեք կա, էլիք սեն, սինք են ներկենում են, մատեք ու բաժանորդագրվեք։ Տեսար մորացանք սենք, որ մենք ենք լեննագանցի։ Լարիվ։ Առաջին տիկս է ճանտել է Սեվա Կարությունյան բաժանորդը մեր Facebook-յան թեջիտ։ Հուլ հաոս 6 էպիզոդ 1 Նապս Հասմիկ, տամարայի ընկերում հինը Սերգե Ես դու էլ ես տոնը մնացած ապե Հիանալի է, ուղագի ծնցող, դու ես կասի ծնցող, նոր եթերաշրջանի բացում ես։ Երկու կիս է ժող ջան, աստեղ որ Սերգեյ է գուկա Սեվանի վրա պուլտ կատարած, ֆիքսում ենք իրա դիրքը, մեր դիտարը կի կողքն է, ես Սերգեյ փսի խնոր գտանի ու ատորը զարգել, դեզին հետ չի տեսե, ինչի պուլտը կհայտնվի մրկի ու կանպետների հարանքը, բայց իրա ձերտվով չեղավ, տվավ ատնոմ փլիս, իսկ հմի երկրորդ կիսը։ Սերգեյ փսիխնոր երկրորդ անգամ գտանի ու հնի էլ մերկի տարընկեն մերկը խարսը ծեպերը կերնին, կտեսինք որ սեղանի էս հատվածում դես բան չկա ու ընդանրապես, երկու տարընկա կա սեղանին, են էլ սեղանի ինձ սերը մեն։ Միգ էլ չերը չկադարեմ, կտեսինք որ սեղանի մեջ տեղը միազմել է տարընկա այդնվե, թվով երորդ է էլի, մերկի տարընկեն է ադիկ, բայց առանց մրկի։ Հա ու ասեմ որ յուրին ճամպու ծնելուս էդո, էդ տարընկեն էլի անետացած կերնի, դուք կտորը մուշապիր եղեք էլի։ Եգեր կիկսը ակուրատնի ճանտել է լուտվիկ տավճան բաժանորդը մեր Facebook-յան էջիտ։ Հուլ հաոս 6 էպիզոդ 1 Եսօր Հուլ հաոսի բեներդիկսը բդիրեմ է աշկիս։ Չոլեն ընգնելու նայմ ենք տատևի հերախոսի կնիշկա չխոլին։ Չխոլը պատած է ու էդ թերկը տատևի ձերի մեջ ունեն։ Իսկ անիճապես հաջորդ կանդերում էդ թերկը ծանած է հերախոսի տագը։ Հետո նորից օպշի պլան ու էլի չխոլը կիսա պած է երած։ Լավ է, լավ է, տեմպը չենք կսում, ուշադիր եղեք, ուշադիր։ Մեգել, հոպլա, կիսը ճանտել է էդ Ալեքսանյան բաժանորդը մեր Facebook-յան էջիտ։ Հուլ հաոս 6 էպիզոդ 1 Ես կեզ սմա Ես կեզ սիրում եմ, բայց դու աչքի զուրիշ Լավն են, այսօրվա սաղկիքսերը մեկը մեկից լավն են Արսեն է կենգնի կերնին ճաբր լամիշ կերնի Բայց մեզ տիրախը ոչ թե Արսենն է, այլ ռուբոյի ձերի կրիշն ու տետրագը Այստեղ տետրագը բաց է, թե ռուբոյի ձերն էլ կերիչ կա Հանոր կադրում տետրագը, թագի արդեն իսկ ռուբոյի ձերն էլ ու ձերի կերիչը գոլոշացել են Բայց աչկից կերիչն է տետրագի մեջը մե հայտնվել Թպրտելու կիքսը ժողջան, բայց ասեմ որ կանամյա հոր հոգի ես մենք կիքսը գրգել են Հալը տվավ ադնում են ենք,
Կտորը մուշադիր եղեք, էլի, մուշադիր Հաջորդ, լալա հարաջ, իկսը ճանտել է հերայս պանության բաժանորդը մեր վեսբուկյան էջին Ուն հաոս 6 էպիզոդ 1 Բայց երկու ամսվա ընտացքում մի օր իմ դուրը չծեցեցի կարցնել Տամարա ոնց ես, կաստել չէ Մի խոսքով ես գնացի Չիշտ են էլի ասում, մարդու հույսը վերջում ամերնում Իսկ իմ հույսը վաղուց մահացել ա Տիկին Տամարա մի րոպե սպասեք Տիկին Տամարա իրականում ձեր հույսը չի մահացել Ինքը ուղղակի շատ ամաչկոտ ու կոտոշավոր ա Իրականում կոտոշավոր է, այդ սալֆետքին է Հետները սպամտոցի դիխաղայ մարդ Ձով ջան, ըստեղ Տամարայի ձերը սալֆետ կակա, ճիշտ է, հեմ ինդեն բոլորը միասին Այո, ճիշտ է, տիհա, դո հպը ըստեղ հենչի էլ չկա Ա, նայեք, չկա էլ անձերոցիկը Իս հաջորդ կադրում, չի դեմ կտից կհանե թե իշկենե Բայց էլի ձերը անձերոցիկ է հայտնվե Չրեց, կտից հանելը չապարսանցելի Բայց ըստեղ կա սարվետկա, ըստեղ անհետացավ, իսկ ըստեղ էլի հայտնվավ Դու կտորը մուշադիր եղեք, էլի, մուշադիր Հաջորդ ռազբուզի մինյավ չիտերի կիկսը ճանտել է վարազը ճաշճարյան բաժանորդը մեր վեսբուկյան էջի Ուն հաոս 6 էպիզոդ 1 Հակե Տամարա ինչ եք լացում բանա պատահել Հա պատահելա Ով ա մոտիկ մարդ հա Մոտիկը բայց մարդ չի Սիրգեյնա Հայ աչքներդ լույս լինի Տիկին Տամարա Ցավակցում եմ Այսինքն աչքները ցավակցում եմ Տատե ինչ ես խոսում Տամարա չգիտեմ հենց բան ասացիք մարդ չգիտի ցավակցի թե աչքը լուսանք տա Ցավակցի որովհետև Սիրգեյն ոչ մի բան էլ չի պատահել Ոյ տատե ես էլ չեմ դիմանում Օգնեք ինձ Դու կից երեք դե մենք էլ ինչով կռնանք կօգնենք Տիկին Տամարա ջան Ստեղ հարազատներ ջան նայում ենք տատևի մազերին Ըստեղ քենից նոր էլա ցակուցերի վաննակիտայան վիճակ է Միգել կունջը մասկը տանի անգջի հետևը կադրը կփոխյու Բացի նոր մազեր էլ անգջի հետևը չեն Բանը մեզ կարկվե շինվե պինվի ուսպես կալակի են տարե Հարդարվել են էլի Ան ստեղ ավելի պարտ կերևա Սուկ կտորը մուշադիր եղեք էլի Ուշադիր Միգել իո ես Որ պուլ հաոսիս չեք, ինձ է ճանտել է Սևան կարեն Հարությունյան բաժանորդը մեր վեսբուկյան էջիտ Առաջնորդները 372 Ես առաջնորդները վերջունի, թե մեզ վերունդը պես էլ չպտի իմանա, թե ինչ չպրզնեց կինոն Լավ, անսնինք բունքի կսին, ուրեմն ըստեղ ես երեխուն հապճեպ կտանի դուս ես աղջիկը Ինքան հապճեպ, որ սաժը առանց կլխարկու կուրկես կիսը հասնվել կտանի Բայց որ արդեն դսիս ծուս կուդան Կտեսնինք որ ես հավով պալիգը լավ էլ տերը տերին հակնվազը կյալխարգնը կյալխին է Հմինայիք թե ինչ է եղել Ուրեմն ռեժիսորը ուզեցել է ցույց տալ ինքան հապճեպես երեխուն կփախտնի այդ աղջիկը որ հակնվելու վրա չի ուզեցել ժամանակ ծախսի Հետո այդ կտորը կնկարեն ու արդեն պետք է անցնենք դրսի կտորը նկարելու կտեսնի որ դուսը ցուրտ է Կտեսնի ժաման երեխուն չմրսծենք մնացածը ճանդամ ու դնեն տերը տերին կհաղթնեն երեխուն Ես թե գիտեի կելի արջան դու կտորը մուշադիր եղեք էլի ու շադիր Միգել Կիկսը պլավնի ուղարկել է նորի կազարյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջին Պապայի աղջիկները 25 Ես ձեր հավեսը չունեմ գնացի Դավիթեց Հա գնում եմ որ Դավիթը չկա ձեզ այստեղ տեսնի ու սատկացնի Դո դու ել, դո տղեն ել Կամացարը Խչո, ասացըդ կանես, հաստատ անելու ես Երեք, երեք, թող խչոր են են է, դու էլ էրա, դո սաղը դել երեք, դու գործ իչ չենենք, մենք ինչ ենենք
Ուրեմն ես վտանգավոր տոտան գենի ու չիտեմ ուր էրտա ու վարշե չիտեմ թե ինչի հան է պարտում կտանե ատորին նոր կերտա Միգ էր մեր ու կադարի տելի ովշի պլան չուսկուտան ու կտեսնի գորի Հեմին դեղը բթե ուվ Եմ պալտոնոր հանես պավլեց կորել է, չկացել է, կուտատը պրապալ է եղել, թո կտորը մուշադիր եղել, կելի, ու շադիր Հեն, ժով ճան, դավիժենից կսվավ հան իշխորդ է, դենոր միացողներ ճան, բաժանորդագրվեք մեր ալիքին, իսնեք ես վիդոյով վերեջերում, լայք դրեք, ահաքին չարջրվել ենք էլի շատ հաջելի կերմից տանալ ձեր կողմից լայքեր ու կոմենտներ, հիշեցնեմ նաև մեր օֆիցիալ կտորը բզբզանք էջի մասին, որը կա ադնակ լասնիգում, կոնտակտիում, ֆեյսբուքում ու ինստագրամում, բոլոր սիրտիկը կգտնիք օֆիսանյայում, մտեք, բաժանորդագրվեք ու վելքըմ թու մեր մեծ ընտանիք, նաև կհիշեցնեմ HAYSHOP TV ալիքի մասին, ձիրկեն էլի ներկևում է, ալիէքսպրեսը, գնումները ես կոմենտում, կարգին ալիք է, մտեք, բաժանորդագրվեք Ու, չնայած մեր ռեսը մարդեն ասել են, բայց էդի կսեմ, թե բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը թույլ դեղավ, ուրեմն մազները տնգեք ձեզ, ես օրը սկան է, հաջողություն